Ես ճիշտն ասած, այս նախագծի հետ առնչվելիս մտածում էի, թե երբեմն ինչքան դժվար է, որ մենք ձևակերպենք եւ բարձրաձայնենք, ոչ թե բարձրաձայնենք, այլ որոշման աստիճանի հասցնենք այն, ինչ մտածում ենք, ընդ որում մտածում ենք երկար ժամանակ։ Այսինքն բաներ կա, որ մենք մտածում ենք, ընդ որում լինելով բարձրաստիճան պաշտոնյա, նախարար, կառավարության ղեկավար եւ այլն, բայց այդ մեր մտածածը չի ստացվում բարձրաձայնել։ Օրինակ, այս թեման ես երբեք չեմ հասկացել եւ մի քանի անգամ փորձել եմ ավելի լավ հասկանալ, թե ինչի է 36 տարեկանին չի կարելի ոստիկանությունում ծառայության մտնել։ Եվ այս թեման ես նոր որ դուք զեկուցում եք եւ այս նախագիծը, եւ ես ինձ ասում եմ, բայց արդեն 7 տարի ես այդ մասին մտածում եմ ու քննարկում ենք, քննարկում ենք, քննարկում ենք։ Ինչի է այս որոշումը, ինչի է այսքան ձգվում։ Եվ պարեկային ոստիկանության հիմնադրման ընթացքում, մանավանդ, չգիտեմ ինչի կանանց դեպքում այդ հարցը տենց սրվեց, նաև հասակի բոյի խնդիրը առաջացավ։ Հիմա դա հանել ենք, հույս ունեմ, թե դե չենք հանել։ Հիմա որ օրինակ տեսեք, ես ինչ եմ մտածում։ Մենք եկանք ասացինք, գիտեք ինչ, եթե դուք այսքան հասակ ունեք, ձեզ կարող ենք պարեկային ոստիկանությունում աշխատանքի ընդունել, եթե այս հասակից ցածր է, մենք չենք ընդունում։ Ու ես այդտեղ շատ մեծ դիսոնանս եմ տեսնում, որը մեր ընդհանրապես մեր ինստիտուցիոնալ կամ ոչ միայն ինստիտուցիոնալ պրոբլեմը բացահայտում է։ Այդ մարդը ծնվել է այդքան, հասկանում եք։ Այդ մարդը այդքան է։ Այդ մարդը չի կարա անենց ան, ինքը եթե 1.35 է իր բոյը կամ 1.40 է, չի կարա այդ մարդը ոչ մի օբյեկտիվ բան անի, որ իր բոյը դառնա 1.57։ Բայց մյուս կողմից, եթե ասենք օրինակ, մենք տեսնում ենք զինվորական ծառայության մեջ գտնվող մարդիկ, ովքեր քաշի ստանդարտները անգամներով բան են անում, գերազանցում են, մենք իրան բան չենք ասում։ Մենք իրան բան չենք ասում։ Մարդը հիմա բնություն իրան տենց է ստեղծել։ 1.49 է այդ մարդու, ասում են, քեզ չենք ընդունում աշխատանքի։ Բայց որ մարդը, ասենք, ենթադրենք 1.53 լինի, ընդ որում չեմ ուզում body shaming-ի մասին չի խոսքը, բայց ես կարծում եմ, որ այն զինվորական տրամաբանության ծառայության դեպքում մենք կարանք այդ ստանդարտը դնենք։ Խնդրում եմ ճիշտ հասկանանք, որովհետև ես ինքս էլ ավելորդ քաշով տառապող եւ ինչպես շատ շատերը, բայց զինվորական ծառայության մեջ, ասենք, մարդը 153 սանտիմետր է, 177 կիլո, օրինակ, մենք իրան բան չենք ասում։ Բայց որ մարդը 149 սանտիմետր բոյ ունի, դե այդ մարդը ասում է, ինչ անեմ բա ես հիմա լավ։ Ինչ անեմ, գնամ, որտեղ գնամ բոյս 2 սանտիմետր երկար է։ Այսինքն ինչ որ մեր այդ մարդու կոնտրոլից դուրս է, մենք ասում ենք, քեզ չենք ընդունում։ Ինչը ցույց է տալիս, ինչքանով է ինքը կարգապահ, ինչքանով է իրա վրա ի վիճակի աշխատել, դա ասում ենք, հա ոչինչ, նորմալ է։ Սա ֆունդամենտալ բան է, մեր մտածողության ձևերի դեֆորմացիաների մասին է մտածում։ Ես չգիտեմ, եթե այդ բանի բոյի ստանդարտը չենք հանել, պետք է հանենք։ Այսինքն ինչ, որ մարդը ենթադրենք 130 սանտիմետր է բոյը։ Հիմա բնությունը իրան տենց է ստեղծել, ինչ։ Բա գնա ոստիկանություն, ասեն դե բոյդ կարճ է, գնա դպրոց, ասեն բոյդ կարճ է, գնա ուր գնա, ասեն բոյդ կարճ է։ Բա ինչ անի այդ մարդը լավ։ Այսինքն չենք հարցնում, է, դուք ի վիճակի ես այդ աշխատանքի համար անհրաժեշտ IQ ունես, թե չունես, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եւ այս տրամաբանություն, ու բայց պրոբլեմն այդ չի, պրոբլեմն այնն է, որ 7 տարի է մենք սրա մասին մտածում ենք ու երբեմն վախենում ենք բարձրաձայնենք, դե որ ասում ենք, դե լավ, դե 70 տարի է, 35 տարեկանն է, էլի, բայց արժի որ այդ բանը փոխել ու դրա համար ես չգիտեմ ոնց է աշխատում, ոնց ենք անում, ու իմ եզրակացությունն այնն է, որ այս կետին հասել ենք, դրա պատճառը հետևողականությունն է, որ անընդհատ, որ մի անգամ չենք խոսել փակել, Այլ էլի առիթ օգտագործել են, խոսել ենք, էլի օգտագործել, խոսել ենք, էլի օգտագործել, խոսել ենք։ Եթե օրինակ նույն տրամ, ես շատ ուրախ եմ, նույնիսկ չեմ այնքան ուրախ եմ, չեք պատկերացնի։ Նույնիսկ չեմ հավատում, որ սա հնարավոր է։ Թվում է, թե պարզ բան է, որ մենք ասել ենք, լավ, եթե մարդը 57 տարեկան է, ֆիզիկական վիճակը նորմալ է, աշխատանքային վիճակը նորմալ է, այսինքն այո, ինքը կարա գնա համայնքային ոստիկանությունում աշխատի կամ ցանկացած տեղ, որովհետև մենք բոյը ինչ կապ ունի, կարևոր է ինքը ինչքան է վազում, ինչքան է դիպուկ կրակում, ինչ IQ ունի, ինչ գրագիտություն ունի, ինչ բարեվարքություն ունի, հասկանում եք, որը մարդուց է կախված։ Եվ այս գործելակերպը այսենց շղթայական, սենց ամեն ինչ ծռելով, որ ստարտի կետը ծուռ է դրած, մնացած ամեն ինչը ծռվում գնում է։